Մետ մեդիայի մի հյուրն այսօր Արտյոմ Հայրապետյանն է, ով հանդիսանում է ձեզ հետ կազմակերպության հիմնադիրներից մեկը։ Անչափ դրական ու հետաքրքիր զրուցակցի հետ խոսել ենք կազմակերպության ստեղծման մասին և ոչ միայն։ Բարև ձեզ, ուրախ եմ ձեզ տեսնել։ Արտյոմ, դուք տարիներ առաջ ձեռնամուխ եք եղել ստեղծել մի կազմակերպություն, որը ներկայումս մեծ պահանջարկ ու առաջարկ ունի։ Հետաքրքիր է, նաև տեղյակ եմ, որ կազմակերպություն ստեղծելու գաղափարը եղել է դեռևս 6 տարի առաջ, երբ դուք երկրորդ կուրսի ուսանող էիք։ Կխնդրեմ առավել մանրամասն ներկայացնել, թե ինչ եղավ 6 տարի առաջ։ Իհարկե, ես եւ իմ ընկերը Վահակ Ավետիսյանը անցնում ենք պրակտիկա շտապօգնության կայանում, և կանչերի ժամանակ, երբ որ դուրս էին գալիս բժիշկների բրիգադայի հետ տնային կանչերում, մի քանի դեպք էր, որ պահանջը մարդիկ արտահայտել են, որ ունեն, որ անհրաժեշտ է, որ մեկը մոտիկ անա, սրսկումներ իրականացնի, ինչ-որ մանիպուլյացիաներ իրականացնի, խնամքը անհրաժեշտ, որ աշխատանքի բերումով չեն կարող նայան իրանց մեծ ասակ հիվանդին կամ պրոստը մարդում, որ ասենք իրանց շատ հոգեհազատը մոտիկը չեն կարող մենակ տողեն։ Այդ ժամանակ մտածել ենք, բայց կան բուժքույրեր, որոնք իրանք մոտիկանում են, տնային պայմաններում իրականացնում են դա, բայց ինչի դա չփորձել համախմբել, փորձել ավելի գրագետ ձևի ներկայացնել մարդկանց, որ իրանք դրական են, որ կարելի է դիմել մի տեղ, որտեղ իրանց կարողանան օգնել։ Ու սկսել ենք աշխատել այդ մտքի վրա, փորձել ենք հավաքել բուժքույրերին, խնամակալներին, ընտրել կադրեր, և այս տենց փոքրիկ կազմակերպություն ստեղծել։ Կազմակերպության անունը ձեզ հետ, եթե չեմ սխալվում։ Որքան ժամանակ է, որ արդեն գործունեություն եք ծավալում հայկական շուկայում։ 2016 թվականից բուկրանը ամիսներ հետ մետ գրահարապարից հետո միանգամից սկսենք արդեն 6 տարի մենք աշխատում ենք։ Ինչ ծառայություններ եք մատուցում, ինչ սարքավորումներ կան, կխնդրեմ առավել մանրամասն ներկայացնել, որպեսզի հանրությունը առավել տեղեկացված լինի կազմակերպության մասին։ Մենք զբաղվում ենք մեծ ասակ հիվանդ մարդկանց խնամքով, հիվանդանոցային և տնային պայմաններում, ունենք աշխատակիցներ բուժքույրեր, ոնց այդպես արդեն ասել եմ, և ունենք բժշկական սարքավորումներ, որոնց հնարավորություն ենք տալիս և արձակալության տարբերակով, և վաճարկի, սերվիս ծառայությունները, սպասարկման բժշկական սարքավորումների, նորոգում, վերանորոգում, իրանց պատվերով իրականացնում ենք գնումները, սարքավորումները բազմը պրոֆիլ են, և խնամքի պարագաները տնային հիվանդների տան հիվանդների համար, և բժշկական սարքավորումներից ավելի ներմասնագիտական բժիշկների աջակցող օգնող գործիքներ, ամեն ինչ ունենում ենք։ Այսինքն այն ամեն ինչ պետք է առողջության համար։ Այն։ Տնայցեր եք նաև կազմակերպում, դա ինչպես է կատարվում, մարզեր ևս կարող են մարդիկ օգտվել տնայցերից, թե առայժմ դեռ միայն Երևանում է գործում։ Հիմնականում գործում ենք Երևանում, և մարզերը քաղաքի մոտիկ մարզերում մենք ծառայությունները մատուցում ենք, բայց շուտով միտք ունենք, գաղափար ունենք, որ Հայաստանի Հանրապետությունով ամբողջովին փորձենք օգնել մարդկանց մատուցել մեր ծառայությունները, և չփորձենք սահմանվել մենակ Երևանով, որովհետև նույնպես մարզերը, մարզի բնակիչները կարիք ունեն։ Այն նաև հետաքրքիր է, երբ սկսեցիք արդեն գործունեությունը ծավալել, այս ստացված եկամուտը, առաջին աշխատավարձ, ինչպես օգտագործեցիք։ Սենց ասեմ, սկզբնական շրջանը բավականին դժվար էր, մեր առաջի եկամուտները գնում էր ներքին ծախսերի և աշխատակիցների համար, դրանից հետո արդեն փորձել ենք ավելի մեծ գաղափարին ընդլայնվել, ուզում ենք աջակցությունը ցուցաբերենք այն մարդկանց, ով որ կարիք ունի։ Մի քանի անգամ փորձել ենք կազմակերպել այցեր մեծ ասակ և հիվանդ մարդկանց, ովքեր միայնակ են, հրավորություն չունեն որևէ բանի հետ, Վահակի հետ միասին ընտրում ենք այդ մարդկանց, և մոտիկանում ենք իրանց փոքրիկ, չգիտեմ, աջակցություն ենք փորձում անենք։ Տեղյակ եմ նաև, որ ժամանակին բարեկործական այցեր ևս կազմակերպել է կարիքավոր ընտանիքների համար։ Այս պահին կան նմանատիպ պլաններ, որ բարեկործություններ կարող եք անել։ Այո, իհարկե, գաղափարը ինքը մեզ երբեք չի լքում, ինք միշտ մտածում ենք դրա մասին, ինչպես ավելի արդյունավետ, ավելի լավ և
նպատակ ավելի, ոնց ասեմ, ավելի մեծ ընդլայնում մոտիկան ենք այդ արցնելի, որ կարանենք ավելի շատ մարդկանց ընգերկենք, փորձենք իրոք ընտրել մարդկանց միջից, ով իրոք կարիք ունի և օգնենք իրանց, իհարկե մի քիչ դժվարությամբ դա ստացվում, բայց աշխատելու ենք այդ ուղղության վրա և անպայման կանենք։ Այս ամենից զատ հետաքրքիր է, ինչ նախասիրություններ ունեք, ինչով եք սիրում զբաղվել, երբ որ աշխատանքից վերադառնում եք տուն, ինչով եք լրացնում ձեր օրը։ Ես երևի ամենաշատ սիրում եմ բժշկությունը, պրակտիկ բժիշկ չեմ, բայց հետաքրքրում եմ բժշկությունով, փորձում եմ ազատ ժամանակը տրամադրել ընկերներիս, ընտանիքիս, և ինգրես վերջի ժամանակը հատվածում, որ ավելի կիչը չիշտ նասաց, որ ավելի հետաքրությունները և գործրեք առնան իրականացնան։ Շատ լավ, այն երբ մարդիկ ուզենան օգտվել ձեր ծառայություններից, ինչպես կարող են ձեզ հետ կապ հաստատել։ Մենք ունենք Facebook-յան կայք, որում արդեն մեր բոլոր տվյալները նշված են, փոքր գրասենյակ, որտեղ կարող են մոտիկանալ մեզ մոտ, կարող են կապնել հեռախոսի համարով մեզ հետ 044-70-40-47, 098-70-40-67, կամ պատասխանել եմ ես, կամ իմ գործընկերը Վարակ Հարությունյանը, մենք միշտ կապի մեջ ենք և ձեր հետ ենք։ Շատ լավ, և ի վերջո առաջիկայում ինչ պլաններ ունեք։ Մտածում ենք ավելի մեծ սպասարգում իրականացնենք, հիվանդանոցային սպասարգումները, իրան սերվիզները, և ոնց նշալ ենք արդեն մի քանի ծառայությունների ավելացում տնային պայմանների համար, մեծացնենք ծառայությունները, հիվանդների տեղափոխում, հիվանդանոցից տուն, տնից, այսինքն մի այլ հատված, որտեղ իրանք կլեն ապահով, մեզ հետ, մեր մասնակիցների հետ, քանի որ ես սովադրությամբ կովիդային պայմաններից ելնելով, մենք շատ ունենք հիվանդներ, որոնք տտվացնային կարիք ունեն, քանի որ մենք այդ տտվացնային ծառայությունների մատուցում էլ ունենք, մի կունենք տեղափոխելիս հիվանդներին ապահովենք տտվացինով և դրսի պայմանները, որ իրենք կարանը ավելի մոբիլ լինեն։ Գնային քաղաքականությունը ևս տեղյակ են, որ հարմարեցված է մարդկանց յուրաքանչյուրի գրպանին, չէ՞, այսինքն շատ ինչ-որ գնային աճեր չեն սպասվում ձեզ մոտ։ Չէ, գնային աճերը մենք չենք նախատեսել, երբ որ սկսել ենք այն ժամանակ մինչ COVID աշխատել տտվացնային կամ ինչ-որ այլ ծառայությունները, մեր գնային որևէ փոփոխություն չի եղել, մեր սկզբնական շեմը, որ մենք հաշվարկել ենք անհրաժեշտ ծախսերի և ավելի սարքերի սպասարկման համար, ինքը չի փոփոխվել և հույս ունեմ չի էլ փոփոխվի։ Եվ որպես վերջաբան ձեր խոսքը մեր հանրությանը, ինչ կասեք, ինչ կմաղթեք։ Այս ծանր իրավիճակներում, թե իրսերով, թե մեր երկրի անկայուն վիճակում, ուզում եմ աղթեմ, որ բոլորը լինեն առողջ և կապուտ երգին կլինեն, մեր սահմանը միշտ համը լինեն, թե ներսից, թե դերսից։ Շնորհակալ եմ զրույցի համար, ձեզ մաղթում եմ մեծ հաջողություններ և ձեռքբերումներ։ Շնորհակալ եմ Ասմիկ ջան հրավերի համար, մենք միշտ ձեր հետ ենք։